նույն քաղաքականությամբ քո մարին է շարժվում։ Ուղղակի աղմուկ է բարձրացնում, որովհետև աղմուկ բարձրացնելը շատ ավելի հեշտ է, քան լուր անել այն, ինչ պարտավոր է անել ամեն մեկին իր ամուսնուն։ Ոնց Հայկի կյանքը ձեզ համար արժեք չուներ, այնպես էլ հիմա երեխունը։ Դու ուղղակի չես հասկանում այդ երեխան ինչքան կարևոր է իմ ու պապայի համար։ Մենք նորից սկսեցինք ապրել այդ երեխու շնորհիվ, ու հիմա ես վախենում եմ այդ մտքից, խնդրում եմ քեզ։ Դու ինձ հիշում ես այն ժամանակ, երբ քեզ ինչ-որ բան ապրեցիք, դրա համար արի ձևականությունների հետևից չընկնենք։ Ես հասկանում եմ, որ այսօր ծանրը ես ունեցել, ուզում եմ իմ զանգի երկրորդ պատճառի մասին ասեմ քեզ։ Ու լեռները կհիշեն այսօր Armenia Premium-ի եթերում։